Բարև ձեզ, Արարատ Նյուզը մի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Ադրբեջանական դիվերսիոն խմբի գործողություններն այլ կերպ, քան ահաբեկչություն, հնարավոր չէ որակել, հայտարարել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոքվոյին։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը։ Վարչապետը ֆրանսիացի համանախագահի ուշադրությունն է հրավիրել մարտի 5-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված դիվերսիոն հարձակման փաստի նկատմամբ, ինչի հետևանքով զոհվել են Լեռնային Ղարաբաղի ներքին գործերի նախարարության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության 3 ծառայող, մեկը վիրավորվել է։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, որ ադրբեջանական դիվերսիոն խմբի գործողություններն այլ կերպ, քան ահաբեկչություն, հնարավոր չէ որակել, և հավելել, որ գրեթե 3 ամիս շարունակ Լաչինի միջանցքի արգելափակման և Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետ ստեղծելուն ուղված գործողություններին զուգահեռ Ադրբեջանը շարունակում է Արցախի հայ բնակչության ահաբեկման գործողությունները, էթնիկ զտումներ իրականացնելու վերջնական նպատակով։ Երկուստեք կարևորվել է արդարադատության միջազգային դատարանի կողմից Լաչինի միջանցքն ապաշրջափակելու վերաբերյալ որոշման, Ադրբեջանի կողմից անհապաղ կատարելու անհրաժեշտությունը։ Միաժամանակ վարչապետը հավելել է, որ ստեղծված պայմաններում Լաչինի միջանցք և Լեռնային Ղարաբաղ միջազգային փաստահավաք խումբ գործուղելը դառնում է կենսական անհրաժեշտություն։ Քննարկվել են նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի և Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին վերաբերող հարցեր։ Միաժամանակ ընդգծվել է Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելության գործունեության կարևորությունը, ինչը կնպաստի տարածաշրջանում կայունությանը և խաղաղությանը։ Արցախի անվտանգությունը և ինքնիշխանությունը պետք է հարգվի։ Ադամ Շիֆը դատապարտել է ադրբեջանական դիվերսիան։ Ադրբեջանական զինուժի հարձակումը, որի հետևանքով զոհվել է Արցախցի 3 ոստիկան, դիտավորյալ սպանության եւս 1 գործողություն է։ Վաշինգտոնը պետք է իր դիվանագիտական ուղիներն օգտագործի տարածաշրջանում անկայունությունը հարթելու համար։ Նման հայտարարություն է արել Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսական Ադամ Շիֆը։ Նա շեշտել է, որ Արցախցի ոստիկանների սպանությունից հետո էլ ավելի մեծ անհրաժեշտություն է առաջանում պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ, նրանց կողմից մարդու իրավունքների և Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքների խախտման համար։ Շիֆը նաև հիշեցրել է, որ Լաչինի միջանցքը դեռ շրջափակված է Ադրբեջանի կողմից, և կոչ է արել պատասխանատվության ենթարկել Բաքվին։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Բորիս Ռոքվոյին։ Մարտի 7-ին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Հարավային Կովկասի հարցերով հատուկ հանձնակատար ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Ռոքվոյին։ Զրուցակիցները քննարկել են Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված և դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար ծանր իրավիճակը։ Կողմերն ընդգծել են արդարադատության միջազգային դատարանի կողմից Լաչինի միջանցքի բացման առնչությամբ կայացված իրավաբանական պարտադիր ուժ ունեցող որոշումնի կատարածելու անհրաժեշտությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղարն իր զրուցակցի ուշադրությունն է հրավիրել մարտի 5-ին Ադրբեջանի զինված ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղում իրականացված ահաբեկչական հարձակման դեպքին և ընդգծել միջազգային ներկայության անհրաժեշտությունը Լեռնային Ղարաբաղում և Լաչինի միջանցքում։ Վարչապետին ներկայացվել է արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության 2022 թվականի գործունեության հաշվետվությունը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայություն, ծանոթացել կառույցի 2022 թվականի կատարողականին, գործունեության արդյունքներին և առաջիկա ծրագրերին։ Խորհրդակցությանը մասնակցել են փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը և Տիգրան Խաչատրյանը։ Արդարադատության նախարար Միքայել Մինասյանը, պետական վերահսկողական ծառայության ղեկավար Ռոմանոս Պետրոսյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Սարգիս Թորոսյանը, ֆինանսների նախարարի տեղակալ Վահան Սիրունյանը, քրեակատարողական ծառայության ղեկավար Սերգեյ Ատոմյանը և պաշտոնատար Այլ Անձինք։ Զեկույցի համաձայն քրեակատարողական համակարգի պատմության մեջ առաջին անգամ ներդրվել է օտարերկրյա քաղաքացիներին պետական միջոցների հաշվին թարգմանչական ծառայություններ մատուցելու ծրագիր։ Վարչապետի աշխատակազմին տեղափոխող ավտոբուսի վթարի դեպքի արդիվ քրեական վարույթ է նախաձեռնվել։ Նախնական տվյալներով երթևեկության ընթացքում բախում է տեղի ունեցել ուղևորափոխադրող ավտոբուսի և BMW մագնիշի մեքենայի միջև, որի պատճառով ավտոբուսի վարորդը կորցրել է տրանսպորտային միջոցի կառավարումը և բախվել անկյունային բետոնե բաժանարարին։ Ավտովթարի հետևանքով ավտոբուսի վարորդը, ինչպես նաև 13 ուղևորներ, տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով
Տեղափոխվել են բուժ հաստատություններ, իրականացվում են անհրաժեշտ քնչական վարութային գործողություններ դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար։ Ազգային ժողովի նախագահի կարգադրությամբ պարգևատրվել են ազգային ժողովի կին աշխատակիցները։ Կանանց տոնի առիթով ազգային ժողովի նախագահը 60,000 դրամի չափով պարգևատրել է ազգային ժողովի կին պատգամավորներին եւ աշխատակիցներին։ Այդ մասին համապատասխան կարգադրության մեջ ասվում է ղեկավարվելով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 5-րդ հոդվածի 2-րդ մասի 12-րդ կետով։ Կարգադրում եմ ազգային ժողովի կին պատգամավորներին եւ կին աշխատողներին պարգեւատրել 60,000 դրամի չափով համաձայն հավելվածի։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղար Առաքելյանին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ապահովել համապատասխան վճարումների կատարումը։ Արադ Նյուզի եթերում կարևոր լուրերն էին, տաղավարում աշխատեց Նանե Արզումանյանը։ Առողջ եղեք։